Հայագետներն ու հայ ընթերցասերներն այսուհետ կարող են Աղթամարի ամբողջական պատմությանը ծանոթանալ մեկ գրքով։ Դոկտոր Կարեն Մաթևոսյանի Աղթամարի պատմամշակութային ժառանգությունը աշխատություն նորերս է լույս տեսել։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչատանը Վեհապար Հայրապետի օրհնությամբ և Գաբրիել Ջեմբերջյանի մեկենասությամբ։ Աղթամար կղզու Սուրբ Խաչի եկեղեցուն բազմաթիվ անդրադարձներ են եղել, սակայն Վանա լճի բոլոր կղզիների ամբողջական պատմությունն ու մշակութային ժառանգությունը առաջին անգամ են ներկայացվում։ Աղթամարում գրված շուրջ 100 ձեռագիր այժմ հայտնի է և մեծ մասը Մատենադարանում է գտնվում։ Եվ այս գրքի մեջ մենք առանձին բաժին ենք հատկացրել ձեռագրերին և նաև տվել ենք Աղթամարյան ձեռագրերի ցանկը, կաթողիկոսների գավազանագիրքն ենք ներկայացրել, մշակութային տարբեր արժեքները, որոնք Աղթամարից հասել են մեր օրերը, օրինակ ասենք Աղթամարի Մերոնի կացան, այժմ ցուցադրվում է Էջմիածնի գանձատանը, կամ Աղթամարից մի խաչ վար այժմ ցուցադրվում է Հայաստանի ազգային պատկերասրահում։ Աղթամարի գրթության կենտրոններին անդրադարձել է Մատենադարանի աշխատակից Լուսինե Թումանյանը, իսկ պատկերախանդակների հատվածը գրել է երիտասարդ արվեստաբան Արփինե Ասրյանը։ Հայտնի է, որ Վանալճի մյուս կղզիները Լիմ և Կտուց եղել են վանք անապատներ, որտեղ նաև շատ մեծ թվով ձեռագրեր են պահվել։ Ընդհանրապես վասպուրականի բնակչության համար Աղթամարը, Լիմը և Կտուցը եղել են համեմատաբար ապահով վայրեր, որովհետև քրդական տարբեր ավազակախմբեր կային և այլն, որոնք ցամաքի վրա կարող էին անակնկալ հարձակվել, կողոպտել և այլն, իսկ կղզիները մի տեսակ ավելի ինքնուրույն էին, որովհետև նավարկությունը հայերի ձեռքին էր և ոչ մի ավազակախմբ չէր կարող հանկարծակի ներթափանցել։ Պատահական չէ, որ եղեռնի տարիներին էլ Լիմ և Կտուց կղզիներում մեծ քանակով հայկական ձեռագրեր են պահվել, որոնց մի մասը հետագայում տեղափոխվել է Հայաստան, մյուս մասը Երուսաղեմ։ Պատկերագրքի լուսանկարների հեղինակները Հրայր Բազեն և Տաթևիկ Մելքոնյանն են, օգտագործվել են Մատենադարանի տրամադրած մանրանկարների լուսապատճենները։ Վերջի շրջանում Թուրքիայում նորոգվեց Աղթամարի եկեղեցին և թուրքական իշխանությունները դա ներկայացրեցին որպես այդպես մեծ մի քայլ ընդառաջ արված հայությանը, և մի տեսակ այս ամբողջ աղմուկի մեջ կարծես մոռացվեց Աղթամարյան ամբողջ ժառանգությունը, որը հայկական է, բնիկ, որի մասին հիշատակություններ ունեն եվրոպացի ճանապարհորդները 15-16-րդ դարերում, և նրանք ասում են, որ Վանալճում կար մի քաղաք, որը ամբողջովին բնակեցված էր քրիստոնյաներով 800 տուն, և ասում են, որ 100 վանական կար այնտեղ և այլն, և անգամ այդ քաղաքը հատուկ անունով կոչվում են Արմենիկ, այսինքն հայաքաղաք, հայկական քաղաք։ Մեր հիմնական նպատակն այդ տեղեկությունը փոխանցելն է, ասում է հեղինակը։ Նա հույս ունի, որ գիրքը կթարգմանվի նաև անգլերեն, անգլախոս հասարակությանը ներկայացնելու համար։ Կարինե Հարությունյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական Կյանք։